Ռուսաստանի ցարական փլուզումը, հենց ուզում են ստե կորոնացիան են։ Դե կանչում են մեր երկու հոգու, որ դու կլնես ցարը Ռուսաստանում է։ Հիմի Ռուսաստան ուզում է ստե թագադրում անի։ Այդ մարդկանց ուղարկե, իրանց ես համոզված եմ, որ իրանք չին էլ ուզեք, հա։ Իրանց համար կյանքով ապրել են։ Հիմի Հայաստանի թագադրում են ուզում անեն ռուսները, բայց մեր ժողովուրդը պետք է մեր ժողովուրդը վարչապետ ընտրի, որ մերը լինի։ Մենք պետք է պրծնենք Ռուսաստանից, պարզ ասում եմ։ Պետք է կարենանք այս վիճակից դուրս գանք։ Եղել ենք ՀԱՊԿ անդամ, այսօր էլ ենք ՀԱՊԿ անդամ։ Ինչ արել։ Կամ պատերազմի ժամանակ, դու գիտեք, ես տեղել եմ էլ այդ վերջի 44 օրյա պատերազմում։ Հենց ասում են հրադադար։ Կլնի այսօր, ասում տղերք, այսօր ավելի ուշադիր ելեք ու զգուշ ելեք։